Մեզ ով է հաշվի առնում, մենք այդ փակշուկան, ես դեռ 17 տարեկան եմ եղել, ապրել եմ Սպերդլովի վրա ու մի անգամ շուկան արել ու ծողել եմ, ու հիացել ենք այդ շինությունով, ու որ քանդեցից զարմացած մնացին, ոնց թույլ տվեցին, հիմա հրապարակին էլ են աչք դրել, որ հրապարակն են քանդում, իսկ դա կարելի է այնպես, մեր մատնությունն ա, մեր գեղեցկությունն ա, ոնց կարող են համաձայնվել, մեր ձեռքը ինչ կա, ով ամեն լսում ծինջա։ Մեր շուկա մոտիկ էր, ամեն մեկ վազում են ընդեղից, առնում են, հա, իրանց համասակնո հետևը շենք է գծում, ինչ դեմը չեն բարձացել, հետևը բարձացնում սարքում, ես իմ ինչ են սարքում, երկար բարձացել են, հետևը սարքում են, լիքը աշադող են իրեն, մեջը քանդել են, են կոմը սարքում, իբր դե ասում ա, ես կոմը շուկա բդելնի, բացվի շուտով, չեմ հավատում, դեմը սարք քանդացման, հետև սարքեն քանդեն բացել, ինչքան տուրիստները մտնում է, սաղ նկարում է, սիրում, հիմա ինչ շուկա, շուկա են թողել։ Կամարի արդեն կրիշը կապել են, էդի ոնց կարա շենք դառնա։ Հնարավոր չի դա բազմաբնակարան սարք։ Ոչ, չի պահի մի։ Բայց տակը բիտոն են անում չանում։ Թո կողքը բիտոնանեն, կողքը սարքին բազմաբնակարան։ Արդեն բարձրացրել են, չէ, որոշ չափով, ձեզ չի խանգարում։ Ոչ մեկ ինչ խանգարում, կարծում։ Ուստեղ է Իս դուք այստեղի բնակիչ եք, ձեզ խանգարում ա աղմուկը, ինչ… Ես հերո եմ ապրում ջանիկս, ահագ եմ հերո եմ։ Որ չքան դեմ է շենքը, բարձսը սավույնություն։ Nothing.